Հենց զղկցրուց անկլեպ ձյու ածեց, Անո ջան։ Հյունիկ բեմուր ազնա եկել, ասում ա՝ «Ամալիա, վեց հատ ձյու կունենաս», ասում ա՝ «Տանեմ 12 ձվանոց թխեմ, հրցնքի տորթ եմ թխում»։ Անո ջան, վեց հատ ձյու որ տարա 12 ձվանոց թխի։ Փայ պակասություն ա։ Անո ջան, Սիլվան էր զանգել Ռուսաստաններից, ինձ բգդրել ա, ասում ա՝ «Քյայջևան, տես որդի ընտիր հարսի շորի խանութ կա։ Քու ճաշակով իմ ճաշակի մի հարսի շոր ընտրի, Անո ջան»։ Էնա եկել եմ Գայանե դիզայն սրա։ Անո ջան, հլա սպասի, Սիլվան ա զանգում երկրորդ գիծ։ Սիլվա, տեսականին մտիկ արա։ Ամեն բան էլ կա, Անո ջան, էնա սինեք իրանց ուզածի կզրդարեն, ֆուրշետը կգցեն։ Էնա ասեցի՝ Սիլվա, հարսը ձեզանից, մնացածը Գայանե դիզայն սրահից։ Բա տարոսիկնին, մինը մնիցը ընտիր, էս մինը հղփինե հիմար կտանենք, բելի ամուսնան աստարի, հա։ Անո, ասում եմ, Սիլվա, բա ովքեր են նկարի այդ հրցանիկը, ասում ա, վայ, Ամալիա, ինչ հրցանիկ նկարիլ է, ես կհիշեմ, կպատմեմ, ասում եմ, Սիլվա, դու իսկի մի պարզ ընդարձակ նախադասություն չես կարում իրար անես, ինչ մնաց հրցանիկ պատմել։ Ասեցի, կիկյաս, AR ստուդիա, շեմքիցը կբարևես, մնացածի հետ գործ չունես, աղջի, մի ընտիր, բարև, Մերի ջան։ Մի մեծ ստուդիա, Անո ջան, ընտիր տեխնիկայով, ընտիր լսեր, էն մեջ գեղոլից լսերը տենում ես, ընտիր լսեր, ամեն ինչը կկազմակերպեն, ֆոտո, վիդեո, վերջում էլ մոնտաժ կանեն, կտան ախվախանիլով կիքյաս քո Ռուսաստանին։ Անո, էս ա նոր տարի ա, քիրա ջան, տոնական տաղավարնին էնա պատրաստ դենի, ֆոտոստուդիան պատրաստ դիլի, հենց գրանցումին պացար ինչը, էնա ես քեզ մար նվեր ունեմ, նվեր քարտ ունեմ, հա։ Էտա հղփին են հարսանեկան մեյքափի դասերի աքյացի, Անո ջան, լատարեի փողը տարա, տենամ հյունիկ բեմուրազին, ուրեմն ներքել ա։ Բեհիսթունյան եռալեզու արձանագրությունը քեզ օրինակ, քիրա ջան։ Էդ որն ա, Անո ջան, դե քանդակ էլ ա, էլի, քանդակ էլ ա անդի տրել, վայտյան էդքան շնոքը որդյան։ Եղավ դե լավ, Անո ջան, սոր երկար խոսցար, սոր երկար կապեցիր, ընգշնից վեր են տառնում, հա, եղավ դե լավ, հա, Անո ջան։